երկու ընկերներիս ազգի գենետիկ ֆոնդի կրողներին ու գիտակից հատվածին։ Այսօր կարևոր այդ հանգամանքի վերաբերյալ ուզում եմ ձեզ հետ էլի խոսել, բայց խոսելու զատ պիտի որ դուք էլ հասկանաք, որ միասնական ուժով պիտի այս պոռնիկներին իրենց արժանի պատիժը տանք։ Ոչ թե ամեն մեկը իրա բուն, ոնց որ ասած, մարմնականը, ֆիզիկականը, մտավորը դնի տունը կամ նստած ուզենա դիտարկումների շրջանակներում գա, ասի, գիտեք ինչ կա, ես ձեր հետ եմ, դուք մեր հետ չեք կարող լինել, մեր ազգի, մեր գաղափարախոսության, մեր ծրագրերի հետ, որովհետև այդ ամենը միասնական ուժով պիտի արվի, միասնական համախմբվածության շնորհիվ։ Թե չէ, ամեն մեկը ասում եք, հա, պարոն Սիմոնյան, մենք ձեր կողքին ենք, մենք ձեզ հետ ենք, մտովի լինելով կամ ցանկություն հայտնելը քիչ է։ Մնում է գործնական քայլերով, որ արդյունք ստանանք։ Թե չէ, դատարկախոսությունը ոչ մի դեպքում որևիցե արդյունք չի տա։ Այսօր բուն խնդրո առարկային եմ ուզում անդրադառնալ, առանց ինչ-որ այլևայլությունների, առանց ձևական ֆորմատի մեջ մտնելու։ Ես պարզապես ուզում եմ, որ դուք էլ միանաք, հնարավորինս շատ կիսվեք խմբերով, որ սրանց կողմից վերահսկվող իմ եթերները հնարավորինս անհասանելի լինեն այս վիժվածքների համար։ Հիմա ինչ, սկսենք, հա, երևի։ Մի րոպե։ Так, մի րոպե, էս էլ կարգավորենք ու սկսենք։ Հա, էդ էլ խնդրեմ մի հատ ընկերներից, եթե ինչ-որ արգելափակում կա կամ տեսագրությունը նորմալ հասանելի է ձեզ, մի հատ տեղեկացրեք, հա։ Կլինի՞։ Մի հատ ստանայեմ, հա, ինչ-որ ձեր Մի րոպե։ Один момент, հարգելի ընկերներ ջան։ Так, ասի, ասենց, էս էլ։ Ձեր գործողությունները ես եմ անում, դուք պիտի շահագրգռված լինեք, որ այս եթերները հնարավորինս հասանելի դառնան։ Բայց դուք որևիցե մեկը նման խնդրո առարկայով չեք զբաղված։ Վատը դա է։ Դա շատ վատ է։ Так, так։ Դուք ընթացքում որևիցե հարց, պատասխան, քննարկման առարկա ուզում եք դարձնել, սարքել։ Եթե կան հարցեր, նախօրոք տվեք, ես կարճ անդրադարձ կկատարեմ իմ բոլոր այսօրվա խնդրո առարկաներին, որը ձեզ համար պիտի լինի, որ առաջնայինը, ու բացատրեմ հեսա ինչի համար։ Так, մի րոպե։ Լինի, որ առաջ Բարի երեկո, Արմեն ջան։ Բարի երեկո։ Արմեն ջան, եթե հնարավոր է, կիսվեք խմբերով։ Եթե հնարավոր է, եթե նեղություն չի, իհարկե։ Եթե ոչ, ապա հնարավորինս կիսվեք, որ կարողանանք հասանելի դարձնենք մեր ընկերներին։ Էս էլ ասենց մի րոպե, ասա մի րոպե։ Так։ Всё։ Եկանք։ Տեղը հասանք ու սկսեցինք մեր խնդրո առարկաների քննարկումը։ Եթե նորից եմ ասում, եթե կան հարցեր, խնդրո առարկաներ ձեզ համար, որոնք այսօրվա վրա ձեզ համար առաջնային են, երկու բառով գրեք, անդրադարձ կատարենք ու ես իմ խնդրո առարկաները, որը վերաբերում է ձեզ, անմիջական ընթացքում կշարադրեմ, կներկայացնեմ։ Դե ինչ, սկսենք, թե սպասեմ ձեր հարց ու պատասխանին, հա։ Եթե ոչ, ես եմ սկսում, լավ։ Այսօր ուզում եմ անդրադարձ կատարեմ, գիտեք ինչին։ Տեսեք, բոլոր համակարգ կոչվածները ունեն լրատվական համակարգեր, որոնք բոլոր լրատվականներով, հեռուստատեսությունով, թերթերով, ինչպես նաև այս Facebook, Facebook և այլն, վերահսկում են, ուսումնասիրում և ցանկացած օրենքով սահմանված կարգով, սրանց էլի գրած օրենքներով, պիտի որ ցանկացած հանցագործության մասին հայտարարությունը կամ եթե նրանք անգամ հայտարարությունով հանդես չեն գալիս, այլ այդ համակարգ կոչվածները, եթե տեսնում են իրենց լրատվականը, տեսնում են, որ տեսագրության մեջ, ինֆորմացիայի մեջ կա հատկանիշներ հանցավոր, հանցագործության հատկանիշներ, ապա նրանք պարտավոր են անմիջապես գործ հարուցել, վարույթ նախաձեռնել։ Հիմա այս պահով, տեսեք, մենք իրար հետ խոսել ենք, բազմիցս ներկայացրել ենք ու ձեր իսկ մասնակցությամբ, զանգահարել 102, զանգահարել ենք այս ԱԱՑ կոչված և ներկայացրել պետության ազգի դեմ կատարված հանցագործությունների շարանները, բայց որևիցե ընթացք չկա։ Ի դեպ, ուրեմն երեկ ես Ալմաթայի հռչակագրի վերաբերյալ մտցրել եմ նաև էլի դատախազություն կոչված, որը հիմք է հանդիսանում արդեն իսկ այդ սկսած Քոռից մինչև Փաշօղլի, Խերժոյով, Ռաուֆով, իրենց համակարգ կոչվածներով որպես պետական դավաճանների, որպես միջազգային հանցագործների, ազգին գենոցիդ, ազգի նկատմամբ գենոցիդ իրականացնելու, պետությունը թալանելու և բազմաթիվ հանցագործությունների վերաբերյալ վարույթ նախաձեռնվի և սկսվի հետապնդում, այսինքն կալանք ու դրանց նկատմամբ համապատասխան ընթացակարգով պատասխանատվության, պատժի, հափշտակածը վերադարձնելու և այլն։ Հիմա տվել ենք։ Սա ևս ազգային դատավարության սկիզբն է, որը հիմնավորում է, որ 1991 թվականից ըստ իրենց իսկ ստորագրած, ամրագրած փաստաթղթերի, որը հիմքում ընկած է նաև Ալմաթայի կոչված հռչակագիրը, դրա հիման վրա փաստացի մեր ազգին տարան գենոցիդը իրականացրեցին, ցեղասպանեցին ձեր գիտակցության մեջ, պետությունը, պետականությունը վերացրեցին, տարածքները ծախեցին, մեր պահանջատիրությունները վերացրեցին, ծախեցին, եւ այսօր այս վիժվածքները սկսած Քոռով, իրենց ոնց որ ասած թիմակիցներով, Ռաուֆով բերելով, Խերժոյին, Փաշօղլուն, ու այսօրվա վրա կուսակցություն կոչվածներով բոլորը հանդիսանում են ազգի պետության թշնամիներ։ Ու այդ ազգի պետության թշնամիներին միանշանակ պետք է գնդակահարել, նրանց հարազատներով, ընտանիքներով եւ այլն։ Հիմա ես այսօր դիտում էի ազգային ախոռի, ուրեմն ելույթը, հեսա այս ելույթն է կդնեմ, դուք էլ կտեսնեք, կնայեք, կհամոզվեք, որտեղ հստակ ներկայացվում է նաև այս Փաշօղլու կատարած պետական դավաճանության փաստը եւ նրա համակարգ կոչվածի, այսինքն դատախազություն, ԱԱԾ, մուսռնոց, դատարաններ եւ այլն, կուսակցություններ, ազգային ախոռ, նրանց բոլորի մասնակցությունը բոլոր այդ հանցագործություններին, թե պետական դավաճանություններին, թե տեռորին, թե բանդիտիզմին, թե ազգին գենոցիդի ենթարկելու հիմքերը, փաստերը, ինչպես նաև պետության, պետականության ոչնչացումը, համակարգերի ոչնչացումը, այս համակարգ կոչվածների անմիջական մասնակցությամբ, անմիջական մասնակցությամբ, ու դրանք այս վիժվածքները, մուսր, դատախազ եւ այլ եւ այլն, համակարգ կոչվածները, որ ասում են ծառայում ենք ազգին պետությանը կամ ժողովրդին պետությանը, դա ֆիկցիա է, դա կեղծ է, դա թատրոն է, սա միայն մի փաստ է, որ սրանց բոլորին այս փաստագրական տվյալների հիմքերով պետք է գնդակահարել։ Հիմա ձեզ ներկայացնեմ մի 5-6 րոպեվա տեսագրությունը, բայց ես ցանկանում եմ, որ դուք թե ձեր իսկ աչքերով տեսնեք եւ ձեր թե ձեր ականջներով լսելի դարձնեք եւ համապատասխան վերլուծություն անելով եզրահանգման գաք, փաստերի համադրելով մեկը մյուսի հետ, կարողանաք գիտակցել, հասկանալ, որ սրանք ինչ են, չնայած արդեն իսկ պիտի որ համոզված լինեք, եւ դրա հիման վրա արդեն իսկ համախմբման պրոցեսը իրականանա։ Հիմա սկսենք։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Նախ ուզում եմ սկսեմ Փաշօղլու այն պոռնո կնգա վերաբերյալ, որ գաղտնի ձայնագրվել է, եւ դրա շրջանակներում բացահայտվում է իրականությունը, որ դա չի հանդիսանում Փաշօղլու իրական կին կոչվածը, չգիտենք ով է, ինչացու է, կարող է ոնց որ համատեղ ապրող երևույթ է, չնայած այս պոռնիկին դուք հիշում եք, չէ, որ լրատվական համակարգի ներկայացուցչի հետ խոսելով, առնչվելով, երբ հարցը տալիս է, թե դուք ամուսնացած եք, ասում է ոչ, բա ինչու, ասում է դե որոշակի հանգամանքների հետ է կապված, որ մենք իրար հետ զագսավորված չենք, այս պոռնիկի արտասանած բառերը։ Հանգամանքները ո՞րն են, որ սա փաստացի հոմոսեքսուալիստ է, սա նորմալ երևույթ չէ, այսինքն տղամարդկությունից զուրկ է, ու դրա երեխաներն էլ իր երեխաները չեն։ Հիմա ես ուզում եմ սա ցուցադրեմ ձեզ, ու դուք էլ ձեզ համար լսելի դարձնեք, նաև ձեր մեջ ամրագրեք, որ այս սրա համակարգ կոչվածները, ովքեր խաղում են հնդիմություն, իշխանություն, հա, նույն, ոնց որ ասած, կեղտն է, նույն վիժվածքներն են, նույն գործակալներն են, ջհուդական գործակալները, որ հիմնականում մարդկանց ականջներին կամ ուղեղային հատվածում նստած է, որ սրանք փաստացի ադրբեջանցի են, թուրքեր են, տենց ասել եմ ձեզ, ցեղատեսակ չկա։ Սրանք նույնն էլ ջհուդների վերաբերյալ։ Սրանք սեկտաներ են, սեկտաներ, որոնց անդամները, որոնց անդամների գործունեությունը ծրագրված, ուղղորդված է պետություն կոչվածների վերացումով, ազգային պատկանելությունները ոչնչացնելով եւ մարդկանց սարքելով ստրուկ, ճորտ օգտագործվող ապրանք։ Հիմա սկսենք փաստերի ցուցադրումով։ Ուշադիր, մի րոպե։ Անցանք առաջ։ Ես էլ եմ ուզում դրանց պատասխան։ Հնչեցնում եք հարցեր, որոնց պատասխանը ես ինքս անձամբ չունեմ ու հավատացեք, ինձ էլ է անձամբ շատ հետաքրքիր, որովհետև որպես այդպիսին Հակոբյան Աննան, որ ոչ մի կարգավիճակ չունի, անգամ առաջին տիկնոջ կարգավիճակ չունի, ու ինչ իրավունքով է հայտնվել հրամանատարական կետում, ոնց որ դուք եք նշում, հուշ գաղտնի քարտեզների դիմաց, այդ հարցը ինձ էլ է շատ հետաքրքրում, որպես այդպիսին։ Մենակ այդ չի, բազմաթիվ հարցեր կան։ Կան նաև այլ հարցեր, ասենք 2016-ի ապրիլյանից հետո մենք հետևություններ պետք է քաղեինք ապրիլյան պատերազմից քառօրյա ու մեր ձեռք բերվող սպառազինությունները պետք է արդեն հասկանայինք ինչ ենք ձեռք բերում ու ինչի դեմ ենք պայքարելու։ Պարզ էր, չէ՞, որ ԱԹՍ-ներով են հետո էլի աշխատելու, որովհետև 16-ին արդեն ԱԹՍ-ներով մեծ վնասներ հասցրեցին մեզ։ Ու այդ սպառազինությունների ցանկը 2016-ի ապրիլյանից հետո եղել է ուրիշ, այն սպառազինությունները, որոնք պետք է ձեռք բերենք։ Հետո 2018-ին նորից էլի փոխվել է այդ ցանկը, ես ինչքան հասկացա։ Դրանք հարցեր են, որ ինձ էլ է հետաքրքիր։ Ես էլ եմ ուզում դրանց պատասխաններ ստանամ։ Նույն Սու-30-ները ձեռք է բերվել, բայց մարտական գլխիկներ չկա այդ Սու-30-ների վրա։ Այդ ժամանակ, այդ դեպքում ինչի համար է ձեռք բերվել այդ Սու-30-ները։ Հասկանում եք, կան հարցեր, որ ինձ էլ է շատ հետաքրքիր։ Ու եթե օրինակի համար չգնանք այս ճանապարհով, գնանք այն ճանապարհով, այսինքն սպառազինությունների փոփոխություն չլիներ, որոնք պետք է ձեռք բերվեն հետագայում, ինչ արդյունք կլիներ։ Հնարավոր է նույնիսկ պատերազմ հաղթենք։ Ես չգիտեմ, չունեմ այդ հարցերի պատասխանը։ Ինձ էլ է շատ հետաքրքիր, որ վերջին մի քանի օրը երևի դուք էլ կարող նկատած լինեք, նույն Facebook-յան էջումս գրառումներ եմ անում, ժողովուրդ, հետաքննություն արեք։ Մի հատ պարզաբանեք, էս ինչ է կատարվում, ինչի համար ենք առել այդ ինքնաթիռները, զրահաբաշխոնների պակաս ինչի համար ունեինք, տեսադիտարկման սարքերի պակաս կար մեր մոտ, ու լիքը նման հարցեր։ Եթե մենք սպասում էինք, գիտեինք, որ պատերազմ է լինելու, խի մենք նորմալ, ինչի համար մենք նորմալ չենք նախապատրաստվել այդ պատերազմին։ Դրանք հարցեր են, որ բոլորին են հետաքրքրում, ինձ թվում է։ Հիմա մի րոպե։ Հիմա ես սրան անդրադարձ կատարենք նոր։ Նախ տեսեք, այս խոսողը, ներկայացնողը, որին գաղտնի, ոնց որ ասած, ձայնագրել են, չեն տեսագրել, ձայնագրել են, խոսում է զինատեսակների մասին, որի մեջ նաև ներառված է Սու-30-ը, որը փաստացի չի ունեցել, ոնց որ ասած, բայգալովկեք, ոնց որ ասած, ռակետներ եւ այլ եւ այլ, որոնք նպատակին պետք է ծառայեցնեն ինքնաթիռը, որովհետեւ ինքնաթիռը դատարկ առանց որևէ զինամթերքի, հա, պարզապես թղթի, ոնց որ ասած, փուչիկ։ Հիմա մեկ այլ խնդիր։ Հիշում եք, չէ՞, Սյամո Բաբայան կոչվածը, որ այդ Աննա պոռնիկի հետ զբաղվում էր սեքսով, որի վերաբերյալ նաև հրապարակումներ եղան, նաև տեսագրություններ եղան, նաև եղան ֆոտո ժապավեններ։ Հիմա հարց է առաջանում։ Այդ Աննա կոչվածը, որը չի հանդիսանում ըստ փաստացի իրականության տվյալների, այս Փաշօղլու կոչված կնիկը, այսինքն զագսավորված չեմ, բնականաբար կնիկ չի։ Ինչ գործ ուներ այդ շտաբում, գլխավոր շտաբում, եւ ինչ իրավասություն ուներ մուտք գործել նշված շտաբ, ով է դրան լիազորությունն ու իրավասությունը տվել, այն մի հատ վիժված կար է գեներալ, չէ՞, որ ասում է, ես ասեցի այսպես, ես այպես, ես ասեցի այնպես։ Փաստացի չուժոյ մարդ, մեկ այլ երևույթ, որը ընդհանրապես կապ չունի, կապ չունի, դու թեկուզ լիներ առաջի կնիկ կամ վտարոյ կնիկ կամ տրեցի կնիկ, հարցը դրանում չի։ Դու ինչ իրավասություն ունես, ինչ իրավունք ունես գտնվես այդ ժամանակահատվածում պատերազմական իրավիճակում գլխավոր շտաբում։ Տեսեք, հասարակ պարզ հարց է, բայց անցնենք մեկ այլ խնդրո առարկայի։ Տեսեք, մենակ Ջեբրայելում երկու հատ բունկեր ա եղել, որոնց իրական արժեքը 1 միլիարդ դոլարի չափանիշներով, այսինքն նրա սարքելը, նրան զինելը, մթերքով եւ այլ եւ այլ ապահովելով, բայց այդ բոլորը հանձնվել է թշնամուն։ 12 միլիարդ դոլարի, ուշադիր, 12 միլիարդ դոլարի զենք զինամթերք, պլյուս դրան 200 հատ տանկ, պլյուս դրան տարբեր զինատեսակներ, պարզապես նվիրաբերվել է ջհուդին իրականում։ Հիմա հարցը առաջանում։ Եթե զենքը չի կրակվում, նվիրաբերվում է, դա ի՞նչ է կոչվում։ Եվ ինչի որևիցե մեկը դրա համար պատասխանատվություն չի կրել։ Փաստացի տարել են մեր ոսկե սերուցքին, ամրագրված լինելով մեր տարածքները որպես ադրբեջանական գոյություն չունեցող պետության տարածքներ, մեր ոսկե սերուցքին տարել են որպես վարձու վարձկաններ եւ ցեղասպանել, գենոցիդի ենթարկել։ Հիմա նշված խնդրու առարկաներով ես արդեն իսկ մտցրել եմ այս դատախազություն կոչված գործակալական ցանցին, լրացուցիչ անգամ հիմնավորելով, հիմք ստեղծելով, որ ազգային դատը ձեր գիտակցության մեջ սկսվի, մենք սկսենք, որովհետև որևիցե համակարգ գոյություն չունի, ու դա լինելու է հրապարակային դատավարություն, եւ ովքեր էս խոչընդոտելու են նշված դատավարությունը, գնդակահարվելու են։ Դա դիտարկվելու է որպես պետական դավաճանության, հանցագործությունների, ցեղասպանությունների, գենոցիդի պարտակում թաքցնում, պետության, պետականության ոչնչացման պարտակում թաքցնում, հանցակցություն, մասնակցություն էս բոլոր էս 35 տարվա կատարված հանցագործություններին։ Այդ թվում նաև են կորոնավիրուս կոչվածը, որը փաստացի Նյուրնբերգյան կոդեքսով 10 հոդվածի խախտում է, որը եւս միջազգային հանցագործություն է, որի վերաբերյալ եւս ես դատավարությունը տարել եմ, ու բոլոր հիմքերը առ օրս թաքցվում, քողարկվում, պարտակվում է։ Հիմա անցնենք մի ուրիշ հանգամանքի, որը ի հայտ է եկել, որը ներկայացվել է ազգային ախոռի բեմահարթակից։ Ուշադիր, մի րոպե։ Մի քիչ ձեզ համար երևի լարեք, թե ուղեղային հատվածը, թե լսողական ֆորմատի մեջ էլի մտցնեք, որ ձեզ համար նաև հասանելի լինի դարձած իրականությունը, փաստերը, եւ սրան հանցակցությունը, մասնակցությունը բոլոր համակարգերին եւ սրանց ծառայող այդ գործակալական ցանցերը՝ մուսռնոց, դադաղազնոց, ԱԱՑ, քննչական, հակակոռուպցիոն, դատարաններ, ազգային ախոռ, կուսակցություններ եւ սրանց իշխանություն ճանաչողներին։ Սկսում եմ։ Մի րոպե։ Անացնել։ Ու դուք ինքներդ շատ լավ գիտեք, որ այդ ցանկն է անվերջը։ Դուք շատ լավ գիտեք, թե նոյեմբերի 9-ից հետո դեկտեմբերի 17-ին հողի վրա որևէ կերպ խաղաղություն չի բերելու։ Այսօր հայտարարվեց, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ քննարկվել է կառավարությունում ԿՊ խմբակցության հետ անվտանգության խորհրդում։ Ցավոք եւ ողբերգությունն այն է, որ ձեր կայացրած որոշումները միայն այդքանից վրա չի, որ տարածվում է։ Ձեր կայացրած որոշումների հետևանքը կրում է ամբողջ հայ ժողովուրդը։ Եվ ես ուզում եմ ձեզ հիշեցնել ձեր իսկ խոսքերը, որ երկրում իրական իշխանությունը ժողովուրդն է, դուք ընդամենը տեղապահն եք։ Եվ որպես տեղապահ չեք կարող ստորագրել մի պայմանագիր, որի մասին իրական իշխանությունը, այսինքն ժողովուրդը տեղյակ չէ։ Այսինքն դուք որպես ով եք պատրաստվում ստորագրել այդ փաստաթուղթը։ Դուք նման լիազորություն չունեք։ Հաջորդ հարցը։ Ցանկացած բանակցություն ենթադրում են փոխզիջումներ։ Այս հարցը մենք շատ անգամներ ենք հնչեցրել, երբեք չենք ստացել սրա պատասխանը։ Վերջերս հարցազրույցի ժամանակ դուք ասում եք, լավ, էդ ինչ ա զիջել, որ Հայաստանի Հանրապետությունը, թող ասեն ինչ ա զիջել Հայաստանի Հանրապետությունը։ Չեմ սխալվում, չէ՞, նման հարցադրում էիք հնչեցնում։ Հիմա ես ընդամենը մի քանիսը թվարկեմ, որից հետո ես կակնկալեմ, որ գոնե մեկ զիջում ադրբեջանական կողմից կասեք։ Առաջինը, 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, դեկտեմբերի 17-ին, ձեր իսկ հրամանով Վաղարշակ Հարությունյանի կողմից ստորագրվում է մի փաստաթուղթ, որը մինչև այսօր նույնիսկ համարվում է պետական գաղտնիք, գաղտնիք սեփական ժողովրդից, որովհետև մնացած բոլորը գիտեն դրա մասին, չի հրապարակվել մինչև այսօր։ Այդ փաստաթղթով զորքերը մինչև 20 կիլոմետր հետ են քաշվել, որի արդյունքում մենք լրջագույն անվտանգային խնդիրներ ենք ունեցել, հատկապես հենց Սյունիքի այդ սահմանի երկայնքով։ Հանձնվել է Գորիս-Կապան ճանապարհը։ Մի րոպե։ Հիշում եք այդ Մի հատ սկսենք եւ լսենք եւ սկսենք վերլուծել։ Տեսեք, ամբողջ երկայնքով սահմանագծից 20 կիլոմետր հետ է քաշվել զորքը։ Հիմա այդ հատվածում քանի կիլոմետր է։ Կարող է պատահի 10-ը, կարող է պատահի 20-ը, հա, կարող է պատահի 50-ը, կարող է պատահի ավել է։ Ուրեմն ոչ թե 20 կիլոմետր է, այլ ավելին։ Հիմա այս երևույթը ասում է մեր ժողովուրդը։ Սա ժողովուրդը ազգից չի տարբերում։ Կամ միտումնավոր է ձեզ խառնում, որովհետև ազգն ու ժողովուրդը տարբեր են։ Ժողովուրդը դա խառնածին հատված է, որի մեջ մտնում է թուրքը, ադրբեջանցին, ռուսը, ջհուդը, հոմոսեքսուալիստը, նեգրը եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ։ Իսկ ազգը գենետիկ ֆոնդի ներկայացուցիչներ են ներառված ազգ հասկացողության մեջ, որը ունի իր ավանդույթը, իր մշակույթը, իր լեզուն, իր հոգևորը ու ամենակարևորը՝ իր բնօրրանը։ Ժողովուրդները բնօրրան չունեն։ Ժողովուրդները լափակեր են։ Ժողովրդի համար կարևորագույնս տեղը գրավում է լափը, որտեղ հաց, այնտեղ կաց։ Հիմա, ուրեմն, տեսեք, նախ սա անդրադարձ է կատարում այս երևույթը, որ դուք ինչ իրավունք ունեք, իշխանությունը ժողովրդինն է, հա։ Հիմա, բայց նա չի անդրադառնում, լսիր, դու ով ես ընդհանրապես։ Ցանկացած իրավական ակտ կայացնելու համար, իրավական ակտ, իրավահարաբերություններ ստեղծելու համար դու պիտի լինես իրավասուբյեկտ, այսինքն իրավունքի կրող, որ կարողանաս այդ հարաբերությունների մեջ կամ ինչ-ինչ առարկայի կամ տարածքի կամ շինության կամ մեկ այլ ապրանքի վերաբերյալ ձեռք բերես իրավունք, որի վերաբերյալ կարողանաս առևտուր անել, նվիրաբերել կամ մտնես կամ այլ իրավահարաբերությունների մեջ։ Հիմա, տեսեք, ազգային ախոռի բեմահարթակից խոսում է այս երևույթը, բայց խոսում է պետական դավաճանության մասին, որը փաստացի տարածքները ծախելը, դա պետական դավաճանության փաստ է։ Բայց սա ներկայացնում է այս վիժվածքը որպես փոխզիջում։ Նախ, տեսեք, այս վիժվածքուհին ներկայանալով ազգային ախոռի բեմահարթակից որպես պատգամավոր, իբր թե ՔՊ-ական կոչված երևույթները կատարել են, ինչ են կատարել։ Եթե տարածքները տվել են, սա պետական դավաճանություն է, բայց տարածքները ոնց են տալիս։ Մենակ Փաշօղլին տվեց։ Հարց եմ տալիս, էլի։ Տեսեք, կոնկրետ այս վիժվածքները ձեր ձեզ հետ մանիպուլյացիաների միջոցով իրական պատկերը խեղում են, շեշտը դնելով մի պոռնիկի վրա, որ ձեր ուղեղային հատվածը կենտրոնանա իրենց մանիպուլյացիայի վրա։ Հա, տես ինքը տվեց, բայց որևիցե մեկը չի ասում, մի րոպե լա։ Ոնց, առեք, էս եմ տալիս, էս եմ տալիս։ Դուք հասկանում եք, էս սրա աֆյորան, էս պոռնիկի աֆյորան։ Եվ դուք սկսեք գիտակցել, էլի։ Նախ էս պոռնիկը պիտի հրահանգ տա, ճիշտ է, այսինքն նշված տարածքների, տարածքի չէ։ Ուրեմն գլխավոր հրամանատարի, պաշտպանության նախարար, հա, ազգային անվտանգություն, հրամանատարներ, ուշադիր եղեք, արա։ Սա պետք է համաձայնեցված լինի ազգային ախոռում, կան պետաիրավական հարցեր, պետաիրավական հանձնաժողով, կա սահմանադրական դատարան ձեր գիտակցությամբ, կա ազգային անվտանգություն ձեր գիտակցությամբ, էլի։ Ու այդ բոլոր համակարգ կոչվածների սենց վրաներով անցնում է այս պոռնիկը, այս պոռնուհին, ու ձեզ մատուցում, ասում է՝ դուք, Փաշօղլի, դուք, Փաշօղլի, դուք, այսինքն տեսեք ինչ է ստացվում։ Ստեղ համաձայնեցված խաղ է գնում։ Խաղ է գնում ինչ շրջանակներում, որ են Խերժոյին, Ռաուֆին, Քորին, իրենց համակարգ կոչվածներին, ԱԱԾ, քննչական, հակակոռուպցիոն, դատարաններ, սահմանադրական դատարան, ազգային ախոռ կուսակցությունների վրայից պատասխանատվությունը մաքրեն։ Եվ միակ կոզյոլ отпущения սարքեն էս պոռնիկին, Փաշօղլուն։ Բայց անցնենք առաջ, շարունակենք, մատուցենք ձեզ։ Եվ սրա մեջ ներգրավված Փաշօղլին, որին Խերժոն բերեց, որին նշանակեց իր համակարգերով, ստանձնել է այդ կոզյոլ отпущения կարգավիճակը և իր լափը ստանալով, համոզված լինելով, որ ինքը պատժի չի ենթարկվելու այս պոռնիկների կողմից, որովհետև, հիշում եք, այն մի հատվածը, որտեղ այս վիժվածքը ասում է, որ քանի որ դեռ այս վիժվածքները, հանդիմություն կոչվածը, հանդիսանում են հանդիմություն, ես, ոնց որ ասած, իմ թագավորական կարգավիճակում դեռևս շատ եմ մնալու։ Այսինքն, ինչ ասեց այս վիժվածքը։ Ասեց, որ սա համաձայնեցված է, որի բոլոր հանգամանքները բազմիցս ձեզ ներկայացրել եմ։ Հիմա անցնենք բայց առաջ։ Ուշադիր։ Ադրբեջանցիները նույնիսկ GPS-ով գալիս էին, ասում էին՝ մեր հենակետը էստեղ պետք է լինի, ու կանգնում էին, ու դիմացից որևէ մեկը չկար, որ արձագանքեր։ Զիջվել է Կապան-Ճակատեն ճանապարհը։ Տավուշում առանց սահմանազատման բուն Մի րոպե։ Տեսեք ինչ է ասում այս պոռնուհին։ Ասում է զիջվել է։ Չի ասում ծախվել է։ Կատարվածը պետական դավաճանություն է։ Զիջվել է։ Սա կամ անգրագետ չի կարող լինի, հասկանում եք, այս պոռնիկը։ Սա կատարելագործված պոռնիկ է, որին համաձայնեցված Փաշօղլի, Խերժո, Ռաուֆ, Քոր և իրենց համակարգեր մատուցվում է Օղչարահոտին, որ Օղչարահոտը հասկանա, հա Փաշօղլին է, հա Փաշօղլին որ սենց ելներ, այնպես կլներ, հիմա Փաշօղլուն որ հանենք, մնացածը կկարգավորվի։ Տես բան չի կարող լինել, որովհետև բոլոր հանգամանքները, բոլոր համաձայնությունները, բոլոր պետական դավաճանությունները, տարածքների վաճառքը, ազգին գենոցիդի ենթարկելը, դրանք բոլորը համակարգերով են մատուցված, համակարգերով է իրականացված, և առ օրս դրա անպատժելիության հանգամանքները ֆիքսվում են, հիմնավորվում են մի պատճառաբանությամբ, որ սրանք բոլորը մի թիմ են, որ սրանք բոլորը նույն պետական դավաճաններն են, միջազգային հանցագործներ են, այդ թվում նաև այլ պետություններ կոչված՝ Ռուսաստան, Ֆրանսիա, Ամերիկա, Գերմանիա, Եվրոպա, Եվրոխորհուրդ, Եվրոմիություն, Հաագայի դատարան, ՄԱԿ, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, Ախմեդ, Էրդողան, ֆլան ֆստան եւ այլն։ Բոլորը համատեղ են։ Հիմա բայց անցնենք առաջ եւ ուշի ուշով լսելով սկսենք վերլուծել։ Բուն գործընթացը սկսելու եւ կանոնակարգի հաստատման զիջվել են տարածքներ, որոնք անցել են ադրբեջանական վերահսկողության ներքո, եւ դրա փոխարեն գոնե 1 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներ չի դեօկուպացվել։ Բանակցությունների ընթացքում իմիջիայլոց կար առաջարկ, որպես մարդ, ով կարդացել է այդ թուղթը, կար առաջարկ վեճերի լուծման համար մեխանիզմ ստեղծելու։ Ադրբեջանը հրաժարվել է եւ հետեւաբար դա դուրս է մղվել բանակցային։ Շնորհակալություն։ Ես ավարտեմ, քանի որ շատերը շատ խոսեցին, կարծում եմ մի կես րոպեն չի խանգարի։ Արցախը ճանաչեցիք Ադրբեջանի կազմում, ասելով, որ կստանաք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության Մի րոպե։ Մինչև այսօր Մի րոպե։ Արցախը ճանաչեցիք որպես Ադրբեջանի տարածք։ Այսինքն մինչև այս պահը հանդիսացել է Արմենիայի տարածքից, տարածքի մի հատվածը, վարչատարածքային բաժան մի հատվածը, վարչատարածքային մի հատվածը, հասկանում եք, ոչ թե Ադրբեջանինն է եղել, որովհետև Ադրբեջանն էլ պետություն չի։ Ադրբեջանը դա Ատրպատականն է մեր Բակուրակերտ արքայի, Բակուր արքայի, Բակուրակերտ մայրաքաղաքը։ Հիմա, տեսեք, այս պոռնուհին իրականությունը ձեզ չի մատուցում։ Սրանց մանիպուլյացիաների միջոցով, տեսեք ինչ է ասում, տվեցիք Ադրբեջանին, բայց ո՞նց է տալիս, չհասկացա։ Էս կոռուպկա էր, հա, վարչական տարածք էր, հա, ոնց, էդ իրա, ես ձեզ բացատրել եմ, մի հատ անդրադարձ կատարեմ, նոր անցնենք առաջ։ Իրավա հարաբերության մեջ մտնելու մի հատ էլ ասենց ձեր ուղեղները հասկացնեմ, զարգացնեմ։ Իրավա հարաբերության մեջ մտնելու համար դու պիտի դրա իրավունքը ունենաս։ Դու պիտի դրա իրավունքը ամրագրված լինես, որ մտնես իրավա հարաբերության մեջ։ Հասկանում եք։ Այսինքն դա պիտի լինի քո սեփականությունը, որ դու տաս, առնես, վերցնես։ Հիմա այս պոռնիկը ուզում եմ հասկանամ, էլի ազգային ախոռի դեպուտանկա է։ Սա անգրագետ է, թե պարզապես մտել է ըստ ձեզ խաղի մեջ եւ ստանձնելով իր խաղադրույքները, խաղադրում է, ներկայացնում է, խաղարկում է, որ ողջարահոտը հասկանա, այսի մաքուր, մաքրասեր, հնդիմադիր կոչված պոռնիկ է, եւ այս պոռնիկին պետք է ընդունել գրկաբաց։ Հասկանում եք։ Բայց պետական դավաճանությունը ներկայացնում է զիջում, փոխզիջում։ Հասկանում եք։ Հիմա սա անգրագետ է, թե հատուկ պարապած պոռնիկ։ Ուզում եմ դուք էլ մի հատ սենց վերլուծեք էլի ձեր մեջ։ Վարչատարածքային միավորը, ասում է, տվեց ոնց է տվեց, հա, կոշիկ էր, ինչ էր էլի, մի տորթ էր, պիրոժնի էր, վերցրեց տվեց, ոնց տվեց էլի, արեք մի հատ սենց իրար հետ սա այս հանգամանքը մի հատ վերլուծենք, որ դուք հասկանաք այս պոռնիկները ինչ աստիճանի պոռնիկներ են, ինչ աստիճանի պարապած պոռնիկներ են, որ այս հանգամանքը ձեզ ցանկանում են ներկայացնել, որ Փաշօղլին ա տվել, հիմա մի րոպե լա, եթե, տեսեք, այդ շտաբում որ նստած են, ովքեր են նստած, Փաշօղլին ա նստած իրա պոռնիկ կնգա հետ, հա, կոչված։ Այնտեղ էլ մարդ չկար, Հրամանատարներ չկային, գեներալներ չկար, ազգային անվտանգություն չկար, ազգային ախորդ չկար, հա։ Էս ոնց գնաց տվեց, արա, հե, ասեց այ պոռնիկներ, քաշվեք էս կողմ, մենք տալիս ենք, բայց մի րոպե էլ արա։ Սա ումն է, որ տալիս է։ Դու դրա սեփականության իրավունքը ունես։ Այդ մորդ կնգատ աղջկեքիդ քամակն է, ինչն է, որ դու տաս կամ չտաս։ Դուք հասկանում եք էս ինչ է կատարվում, արա։ Ձեզ բոլորից ձեզ մատերի վրա խաղարկում են։ Խաղացնում են։ Եվ դուք ողջարամտորեն այդ ամենի, այդ դերասանությունը, այդ կապիկությունը ընդունում եք որպես իրականություն։ Եվ որևիցե մեկը դրան չի անդրադառնում։ Բայց մի րոպե, անցնենք առաջ։ Եվ դուք նաև լսեք, հասկացեք, որ Փաշօղլի կոչվածը ոչ թե ընդդիմանում է, ոչ թե հակադարձում է, նա ոչ, դա այդ ամենը ընդունում է։ Եվ ընդունելով ինչ է ասում։ Ես ձեզ նորից հուշեմ, որ բոլոր համակարգ կոչվածներ, այդ գործակալական ցանցերը, դատախազություն, ԱԱԾ, քննչական, հակակոռուպցիոն, ազգային ախոռ եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ, սահմանադրական դատարան, դատարաններ, քրեական, քաղաքացիական, վարչական, ունեն նաեւ լրատվական համակարգեր։ Եվ այդ լրատվական համակարգերը ուշի ուշով լսում են։ Որտեղ հանցագործություն, որտեղ անօրինականություն, որտեղ հակասահմանադրություն, որտեղ միջազգային այդ թվում նաև միջազգային համակարգ կոչվածները, ու որևիցե մեկը դրան չի անդրադառնում։ Ինչու՞։ Սա խոսում է մի փաստի մասին, որ սրանք բոլորը նույն վիժվածքներն են, նույն միջազգային հանցագործներն են, նույն պետական դավաճաններն են, նույն մեր ազգի գենոցիդ իրականացնողներն են, ձեր գիտակցությամբ ցեղասպանություն իրականացնողներ, նույն ձեր գիտակցությամբ վարձու վարձկաններ սարքողներ, դրա հիման վրա գումարներ աշխատողներ, դրա հիման վրա տասնամյակներ մեր ազգի, մեր պետության հանդերձ միջազգային վիժվածքների հետ մեր ունեցվածքները նվիրաբերում են ջհուդներին, նվիրաբերում են ձեր գիտակցությամբ թուրքերին, ադրբեջանցիներին, ու կողքից միջազգային կոչված պոռնիկները, Գերմանիա, Ադրբեջան, հա, Ֆրանսիա, Մրանսիա, կողքից դիտարկում են Ռուսաստան եւ ծիծաղում, ասում են էշերը կուտը կերան։ Ողջարահոտը, բառանահոտը ուտում ա կուտը, թատրոնը անցավ։ Մենք մեր նպատակին հասանք, բայց դեռ հասնելու ենք։ Ու հիմա Գերմանիան ու Ֆրանսիան ֆինանսավորում են հոմոսեքսուալիստ Մակարոնը իր տրանսգենդերուհի կնիկ կոչվածի հետ, իբր թե ֆինանսավորում են Արմենիան, որ Արմենիան նորից իր ոսկե սերուցքին տանի զոհաբերի։ Անցնենք առաջ։ Անցնենք առաջ։ Մինչև այսօր չեք ստացել։ Ավելին, Արցախի ժողովրդի իրավունքների մասին եք խոսում նույնիսկ 2022 թվականից հետո։ Այսօր Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքի, գույքային իրավունքի, որևէ իրավունքի մասին որևէ քննարկում չկա։ Զիջում չի սա։ Իհարկե զիջում։ Մինսկի խումբը, երրորդ ուժի ներկայացուցիչների տեղակայումը, միջազգային ատյանները, ինչպես ասում են, вопрос на миллион, ինչ է զիջել Ադրբեջանը։ Շնորհակալություն։ Մի րոպե։ Շնորհակալ եմ հարցի համար, տիկին Մի րոպե։ Ուղղակի խնդիրը հետևյալն է։ Մի րոպե, հա։ Չեմ ասում։ Մի րոպե։ Տեսաք, էլի նորից էս պոռնիկը կրկնում է զիջել բառը։ Նա չի ասում պետական դավաճանություն է իրականացված, կատարված։ Նա ասում է զիջել բառը։ Հիմա սա կասեք անգրագետ է, մալալետկան, որ մանկապարտեզի երեխային ասես, զիջելը ո՞րն է։ Զիջելը ինչ են տվել մեզ, հա։ Մենք ինչ ենք վերադարձրել, կամ մենք ինչ ենք տվել, նրանք ինչ են վերադարձրել։ Ինչ ենք զիջել։ Տարածքների վաճառքը, դավաճանությունը, միջազգային հանցագործությունները, սա ներկայացնում է որպես զիջել։ Հասկանում եք։ Զիջելը ո՞րն է, այ պոռնիկ։ Հիմա դուք հասկանում եք, որ այդ ամենը կոմեդիա է։ Հիմա Փաշօղլին ա զիջը։ Մենք դրան էլ մանրակրկիտ անդրադառնանք, որ ձեր նման անասունների ուղեղի մեջ սկսի ուղեղային հատվածը աշխատել, որդերը քաշվեն մի կողմի վրա, սկսի ուղեղային հատվածը գործել։ Նորից եմ ասում, ինքն ա զիջը, բա հացը, բա դատախազությունը, բա ազգային ախոռի դեպուտանկեքը, բա այդ հնդիմությունը, բա այդ ժամանակին դատախազ էին խփել, սպանում էին, ազգային ախոռ մտան, Վզգոյին խփին, Դեմիրճյանին խփին, դեպուտանկեք խփին եւ այլ, եւ այլ, եւ այլ, եւ այլ, եւ այլ, հա։ Էս ոնց եղավ, մի հատ պոռնիկի չեն կարում խփեն, հա։ Հարց եմ տալիս։ Միթե մի հատ պոռնիկի Խերժոն չկարեցավ խփել, այդ ստրուկտուրաները իրա գրպանում էր դրած։ Ասում էր, ինչքան պետք է նկարեմ, 80, 70, 60, ինչքան ուզում ես խփենք։ Թիվը էլի, այսինքն այդ թիվը, որը ըստ ձեր գիտակցության ընտրություն է, ընտրական տոկոսն է, 60, 70, 80, 100 եւ այլն։ Հարց եմ տալիս, էլի, ուզում եմ ձեր գիտակցությունը այն մառախուղից դուրս գա, էլի, մի քիչ սկսեք մտածել, այն քաքը աչքերներից այդ ականջներից այդ մաքրեք եւ իրական պատկերը ունենաք։ Հարց եմ տալիս, ինչ զիջում։ Իրա ջեբը դրած էր, ասում է, այս կոնֆետը վեգալ ծծի, հա, մեզ էլ բանը տուր, այն մառոժնի տուր ուտենք, հա։ Հարց եմ տալիս, դուք ոնց եք դիտարկում, ինչ զիջում։ Ինչն է իրանը, որ վերցնում տալիս է, մնացած համակարգ կոչվածներն էլ մտել են էշի ոռը, դուրս չեն գալի։ Հարց եմ տալիս։ Ուզում եմ ես հասկանամ ձեր գիտակցականը ոնց է աշխատում։ Հիմա լսենք էս պոռնիկին, թե էս պոռնիկը ինչ է պատասխանում։ Մի րոպե։ Один момент։ Ու դուք ինքներդ շատ լավ Մի րոպե։ Որևէ քննարկում չկա, զիջում չի սա։ Իհարկե զիջում։ Մինսկի խումբը, երրորդ ուժի ներկայացուցիչների տեղակայումը, միջազգային ատյանից, ինչպես ասում են, вопрос на миллион, ինչ է զիջել Ադրբեջանը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, տիկին Գրիգորյան, ուղղակի խնդիրը հետևյալն է, եւ սա չեմ ասում անձնային մակարդակում, այլ ավելի ընդհանրական մակարդակում եմ ասում, որ երբ որ մենք մի բանի մասին խոսում ենք, պետք է վստահ լինենք, որ գիտենք ինչի մասին ենք խոսում։ Տեսեք, դուք այն ինչ որ, տեսեք ինչ ասացիք, ասացիք նոյեմբերից հետո իմ հրամանով ինչ որ մի փաստաթղթով, որը չի հրապարակվել, չնայած հրապարակվել է ինտերնետում, եւ ես շատ լավ։ Մի րոպե, մի րոպե։ Ասում է, ինտերնետում, ֆլան ֆստանում հրապարակվել է։ Չնայած հրապարակվել է։ Դուք որևիցե մեկը դրան ծանոթ եք։ Ալմաթայի հռչակագրի մասին անգամ դուք չգիտեիք։ Այդ բոլորը ներկայացնում են այդ իշխանություն, հանդիմություն կոչվածները, իբր թե 91-ից չի ստորագրված, այլ ստորագրվել է 23 թվականին Ախմեդի եւ Փաշօղլու մասնակցությամբ։ Այսինքն մինչեւ այդ դա չի եղել։ Փաշօղլին դա չի վավերացրել։ Հասկանում եք։ Բայց փաստացի ձեզ բոլորիդ խաբել են։ Հիմա ամեն մի իմ փաստերը ներկայացնելուց հետո այս պոռնիկները աշխատում են նոր կապիկություն ստեղծել, նոր կապիկություն ձևավորել, սցենար արդեն իսկ պատրաստի տալ խաղացողներին, ու այդ խաղացողները ձեզ մատուցում են որպես նոր հանգամանքներ, եւ դա որպես անկեղծություն, մտահոգություն, բայց ոչ օրենքով, ոչ միջազգային նորմերով, ոչ միջազգային կոչված օրենքներով, ոչ միջազգային կոնվենցիաներով կատարված հանցագործությունների փաստեր։ Պարզապես փոխզիջում, պարզապես զիջում, պարզապես ներկայացում։ Հասկանում եք։ Այ դրա համար էլ որևիցե մի համակարգ կոչված չի վարույթ նախաձեռնում, քրգործ չի հարուցում, հանցագործներին պատասխանատվության չի ենթարկում, նույնը միջազգային պոռնիկները։ ՄԱԿ, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ՄԱԿ-ի անդամ պետություններ, Ֆրանսիա, Գերմանիա, Ամերիկա, ֆլան ֆստան եւ այլն, Ռուսաստան եւ այլ եւ այլ։ Հարց է առաջանում։ Հիմա սրանք են օլուխ, թե ձեզ են դրել օլուխի տեղ։ Իրանք են բառան, թե ձեզ են դրել բառանի տեղ։ Իրանք են անմեղսունակ, թե ձեզ են դրել անմեղսունակի տեղ։ Իրանք են պոռնիկ, թե ձեզ են, իմանալով, որ դուք պոռնիկ եք, այդ դրա համար է որևիցե իրականություն, որևիցե պատասխանատվություն, որևիցե համակարգի գործողություն, գործունեություն չի իրականացվում։ Կոնկրետ բաներ եմ ասում, կոնկրետ փաստեր եմ ներկայացնում։ Իսկ հիմա շարունակենք, հա։ Կանգնել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան սահմանի վրա։ Դուք ասացիք, որ անվտանգային խնդիրներ ենք առաջացրել, լրջագույն խնդիրների առաջ ենք կանգնել։ Այդ են եզակի հատվածներից է, որ 2020 թվի նոյեմբերի 9-ից էս կողմ հրադադարի ռեժիմի խախտման մի հատ դեպք չի եղել, մի հատ դեպք ա եղել, այս վերջին հայտնի դեպքը, որտեղ էլի շատ բան իրավիճակ է։ Մեծ հաշվով ոչ մի հրադադարի ռեժիմի խախտման դեպք չի եղել։ Այդ որոշման արդյունքում այսօր Երևան-Կապան օդանավը թռնում է եւ վերադառնում է։ Այսինքն ես ինչի համար եմ այս օրինակը բերում, ասելու համար, թե ինչ նկատի ունեմ, ասելով, եւ որ երբ որ մի բանի մասին խոսում ենք, պետք է համոզված լինենք կամ առնվազն հոգ տանենք համոզվելու, որ հասկանում ենք, թե ինչի մասին ենք խոսում, որովհետև ձեր ասած գործողությունները չանելն է, որ բերելու էր անվտանգային մի այնպիսի հետևանքների, որի մասին խոսելու առիթները չգիտեմ որտեղ են լինելու։ Լավ, հիմա մի րոպե, հա։ Մի րոպե։ Հիմա տեսեք, այս պոռնիկը ինչ ասեց ձեզ։ Փաստացի այս պոռնիկը, Փաշօղլին, ոչ թե հակադարձեց այն մյուս պոռնիկին, էլի ներկայացնողին, այլ ընդունեց այդ բոլոր թղթի ստորագրություն կոչվածները, համաձայնությունները, որ այո, արել է, եւ դա արդյունավետ է եղել, որ տարածքները որ ծախել է, ոչ մի կրակոտ չի եղել։ Խաղաղ է, խաղաղ ընթաց է, հետ ա քաշվե, Տարածքները ծախել, հա՞։ Տարածքները ծախել, հա՞։ Եվ որևիցե մեկը դժգոհ մարդ չկա։ Ինչի՞ պիտի կրակոց լինի։ Ինչի՞ պիտի սահմանի խախտում լինի, որ 20 կիլոմետր ամբողջ երկայնքով սահմանի հետ ա եկե, նվիրաբերել, հա՞։ Էլ ո՞վ պիտի դժգոհի։ Էս պոռնիկ իրա թիմակիցներով, համակարգ կոչվածներով 6 միլիարդ դոլարը դրել ա ջեբը, այդ պոռնիկներին է բաժանել ա ԱԱՑ-ին, դատախազությանը, քննչականին, հակակոռուպցիոնին, ազգային ախոռի դեպուտանկեքին, կուսակցական պոռնիկներին, բա դաշտանները 8 միլիարդ դոլար ֆոնդ ունեն։ Որտեղից է։ Հա՞։ Հարց եմ տալիս։ Բա ոնց դառավ Ռաուֆը միլիարդատեր, Խերժոն միլիարդատեր, Քորը միլիարդատեր, էս պոռնիկը միլիարդատեր, էս պոռնիկի կնիկ կոչվածը Նյու Յորք Սիթի բանկում 2,5 միլիարդ եվրո ունի, միլիարդ ու կես եվրո ունի, որ արդեն դարձել է 7 միլիարդ։ Փաշօղլին 10 միլիարդ շվեյցարական բանկերում ունի։ 10 միլիարդ դոլար դրամ չէ։ 10 միլիարդ եվրո, 10 միլիարդ դոլարներ, ոչ թե դրամներ։ Բա խաղում են։ Նա չի երգում, հասկանում եք, չի ասում՝ այ պոռնիկներ, ես մենակ եմ ծախել։ Ձեզ էլ եմ լափը տվել, չէ՞։ ԱԱՑ-ին էլ եմ լափը տվել։ Բա Սիմոնյանը զանգում է ԱԱՑ, ԱԱՑ-ն փախնում է։ Կներեք, ոռը հագցնում են գլխներին, փախնում են։ Նույնը մուսրները, նույնը դատարանները, դատավորները, ազգային ախոռի դեպուտանկեքը, նույնը, հասկանում եք։ Դրա համար է Սիմոնյանի նկատմամբ քանի անգամ մահափորձ ա եղել, ունեցվածքի հափշտակություն ա եղել, տների զավթում ա եղել, որևիցե օրենք չկա, որևիցե օրենք չի գործում, որովհետև պետություն չկա, որովհետև այս պոռնիկները զավթել են մեր երկիրը, որովհետև օղչարները, բարրանները սրանց այս պոռնիկներին, գործակալներին ասում են իշխանություն։ Նրանք էլ ընդունում են, ասում են՝ մենք ձեր իշխող համակարգն ենք, դուք էլ մեր ռաբերն եք, դուք էլ մեր ստրուկներն եք, դուք էլ մեր ապրանքներն եք, բարրանների տեսքով, օղջրների տեսքով, բա ոնց։ Դրա գործողությունները, ազգային ախոռի գործողությունները, համակարգ կոչվածների գործողությունները, Քոռի, Վզգոյի, Թեմիրճյան կոչվածի, Ռաուֆի, Խերժոյի ապօրինությունները, հանցագործությունները դիտարկվում է որպես օրինաչափություն, որովհետև տեսնում են, որ դուք օղջար եք, տեսնում են, որ դուք բարրան եք, տեսնում են, որ դուք ապրանք եք, որոնց կարելի է առնել իրենց իսկ գումարներով, որոնք թալանվել են մեր երկրից, մեր ազգից, մեր բնակչությունից։ Ամբողջ խնդիրը, իրականությունը սա է։ Դրա համար ձեր նման օղջարներին ձեր սեփականությունը հանդիսացող ապրանքի համար, տան համար, մեքենայի համար հարկում են, հարկում են, հարկում են ու կհարկեն, որովհետև դուք ուղեղ չունեք։ Ձերը կարևորը մտածեք, որտեղից մի բան փախցնեք, որտեղից մի բան փախցնեք, բերեք, լափեք, բայց 10 մայթով լափելով դուք ծախում եք ձեր օջախը, Ձեր երեխաներին տարակ զոհաբերեցիք, տարակ ծախեցիք նրանց արյունը։ Այդ թվում նաև ձեր հողը, ձեր օջախները, ձեր տները։ Իսկ այսօր Ղարաբաղցի կոչվածներին, արցախցի չեմ ասում, Ղարաբաղցի կոչվածներին, որոնք իրենց տուն տեղը գցեցին, փախան եկան, զենքը ձեռքներին, դուրս գային, որ սատկացնեին Սյամոներին, Արայիկ Հարությունյաններին, Բաքուներին, Արկադի Ղուկասյաններին ու մնացած պոռնոներին։ Եկել են ստե ասում են՝ լափը տվեք, լափ ենք։ Չեն ասում Արմենիան, Արմենիայի մեջ մտնում է Արցախը նաև։ Մեր ազգի գենետիկ ֆոնդն է, միավորվենք, ազատագրենք։ Ասում է, չէ, լափը տվեք, եթանք շատ լափ ենք։ Սա է իրականությունը։ Այն կռված կոչվածներն էլ մտածում են, ում ոռը մտնեն, ումից մի 2 կապեկ փող լափ փախցնեն, որ տանեն լափեն։ Սա է։ Սա է իրականությունը։ Սութի կռվածներ, սութի մեդալներ, սութի կարգավիճակներ, բայց կարևորը լափը։ Լափը, լափը կա, մնացածը հեչ, բայց ձեր լափը, ձեր լափից, ձեզնից հափշտակած մի կաթիլն են, մի կաթիլն էլ չեն տալիս։ Որ ձեր նման ողջարները, լեզուները կոխեն ոռները, սսկվեն, որ իրենք իրենց սև գործը անեն, ձեր երեխաներին տանեն, ցեղասպանեն ձեր գիտակցությամբ, իսկ իրականում գենոցիդի ենթարկեն, տարածքները ծախեն, ձեր տները ծախեն ու վայելեն։ Բայց ձեր նման ողջարները որպես ապրանք օգտագործվեն ու հարկ եղած դեպքում վերացնեն, ոչնչացնեն, ձեր ոսկե սերուցքին տանեն զոհաբերեն, գենոցիդի ենթարկեն։ Սա է իրականությունը։ Բայց դնենք մի հատ էլ լսեք, էլի մինչև վերջ, ու անցնենք առաջ։ Կայացվել են ճիշտ, կայացվել են հիմնավոր եւ կայացվել են ապահովելու համար անվտանգությունը եւ ծառայել են իրենց նպատակին։ Էս է ամենակարևորը։ Ծառայել են իրենց նպատակին։ Այդ հատվածում, որտեղ դուք ասում եք, հրադադարի ռեժիմի խախտման մի դեպք չի եղել 2020 թվականի այդ ձեր ասած որոշումը կայացնելուց հետո։ Այսինքն տեսեք ինչ է ստացվում այս պոռնիկը, ինչ է ասում։ Ասում է հողերը ծախել ենք, որ կրակոտ չլինի, հասկանում եք։ Նա չի ասում, տես բան չի եղել, չեմ ծախել, որը ձեզ մատուցում է որպես զիջում, փոխզիջում։ Ասում է, չէ, արել եմ, ճիշտ եմ արել։ Դրա պտուղները դուք քաղում եք։ Դրա պտուղները քաղում եք դուք։ Զինադադար ա, չեն կրակում, բա։ Բա երեխեք ջան, կուտը կերակ։ Լսում եք։ Կուտը կերակ, այսինքն վաղը Սյունիքն է կտա, որ չկրակեն։ Հասկանում եք, բառաններ։ Հասկանում եք, ողջարահոտ։ Վաղը ձեր երեխեքին էլի նորից տանելու են զոհաբերեն։ Վաղը մյուս օր մտնելու են ձեր տները, այդ ջհուդները։ Ձեր տան մեջ ձեր աղջիկներին, ձեր երեխեքին բռնաբարեն, հետո ձեզ էլ սատկացնեն։ Ու դուք այսօր լռել եք։ Ու դուք ձեր այսօր ոռները ձեր գլխներից չեք ուզում հանեք։ Ես փաստերով եմ, չէ, ներկայացնում։ Ես ու ինձնից ինչ-որ ենթադրությունների, ստեղծագործությունների աշխարհ չեմ մտել։ Ներկայացնում եմ փաստերը։ Իսկ մտածելու, վերլուծելու ունակությունը, եթե ձեզ մոտ առկա է, վերլուծեք։ Սպասում եմ ձեր։ Սպասում եմ ձեր ինձ դիմելու, որ Սիմոնյան ջան, առաջնորդիր, ազգի դատը, ազգային դատավարությունը իրականացնենք ու ազատագրենք մեր Արմենիան։ Ստեղծենք մեր ազգային կառավարությունը իր բոլոր համակարգերով, ազգային գենի կրողների հետ, որոնց նպատակն է միմիայն ազգի պետության շահերը։ Կուսակցություն, մուսակցությունները բոլորը ոչնչանալու են իրենց այդ կուսակցական պոռնիկների ղեկավար կոչվածների հետ։ Արմենիայում կուսակցություն չի լինելու։ Միակ գաղափարախոսությունը, միակ ծրագիրը լինելու է ազգային պետականամետ։ Հանուն ազգի, հանուն պետության։ Սպասում եմ ձեր գիտակցականի արթնացմանը, համախմբվելուն և գործողությունների անցնելուն։ Այս պոռնիկներին, այս չորս պոռնիկներին՝ Քոր, Խերժո, Ռաուֆ, Փաշօղլի իրենց համակարգի պոռնիկների հետ հրապարակավ սատկացնելու։ Միացեք ազգային ազատագրական պայքարին։